Քննարկում ենք հանրային մեղադրողների բացակայելու հարցերը։ Ես դեռ պատասխանում եմ, որ հետո պատասխանում եմ։ Այս կողմից նստած են Հայաստանում ճանաչված ամբասադորական բարձրագույն ունեցող հաստատողներ։ Բոլորը ուշադրության խոսում էին և ինք պարոցուն այնպիսին, որ ոչ մեկի չի հասկանում, թե ինչ օրենսդրության մենք ենք առաջարկում։ Ես ուղղակի ձեզ խնդրեի հերթնահետանում ուրիշ երկրի կողմից առաջարկում, ինչով մի հարևան երկրի կողմից ինձ համար հասկանալի չէ։ Ակնարկ եղավ այստեղ, որ վատ չպետք է նայենք այս տեխնիկական սարքերի, մտահոգությունները ոչինչ չեն։ Մտահոգությունները եկել են նրանից, որ ուղղակի մի քանի օր առաջ մի SMS-ով հարցարագույն խորհրդի նախագահը ուղղակի փոխապարտվել էր։ Եվ բոլորս, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարող է մտածել, որ եթե այս մարդը օրենքով ամենից պաշտպանված մարդը մեկ SMS-ով փակում է պաշտոնից, ինչ վիճակում է հայտնում դատավորները, եթե հանկարծ ստանան նման կարգի SMS-ը։ Իրավունք ունենք մտածել, իրավունք ունենք։ Եվ ազնավորված ոչ մեկ չպետք է ընդունի, ավելի ճիշտ ենց ասել, բոլոր դատավորները պիտի ուղղակի մտածեն, թե այս ԲԴԽ-ի նախագահ ինչու մեզ հայտարարեց և այսպիսի հիմար վիճակում դրեց։ Եկեք այս հարցի դրա չեմ ուզում եք հատեն, բայց դուք առիթ օգտագործում հայտարարությունը ինչ կապում է դա։ Կապ ունի ուղղակի, որ հետև ԲԴԽ-ի նախագահ այն պաշտոնյան է, որի ուղղակի գործառույթն է պաշտպանել ձեր անկախությունը։ Ուղղակի գործառույթն է ԲԴԽ-ի մարմինը, իբրև բարձրագույն դատական խորհուրդ, հիմնական ֆունկցիան դա է պաշտպանել ձեր անկախությունը։ Եթե ինքը չի կարող պաշտպանել ինքնական անկախությունը, ձեր կարողանում են ձեր գործը բուրդալ։ Հիմա բարի իսկապես սա, եւ այս կասկածները ոչինչ չեն, այս կասկածները ստեղծել են այն մարդը, որը տվել է SMS-ը, եւ այն մարդիկ, որը պաշտպանված պաշտոններից միանգամից հրաժարվել են։ Սա ստեղծել են իրավիճակ, եւ յուրաքանչյուր դատավորին առաջերկին մտածում ես, թե այս դատավորը իրավունք կպահի։ Այս դատավորը մի SMS-ով հարցեր ուսումա, թե չէ, այս դատավորը անկախ է, թե չէ։ Սա բնական է, եւ ստեղ ավելի կոնկրետացնեմ, ես մի քիչ ձեր վրա չեմ փորձում դեր։ Դուք հայտնվել եք այդ միջավայրը։ Դուք առաջին իսկ ժամանակ ասել եք դերը, որ գործը ստացել եք ոչ ռազմիկ դատարանից, սահմանական դատարանի որոշումից հետո, եւ ձեր վրա է մնացել այս վիճակից դուրս գալու խնդիրը։ Իրավական վեճ ունեն, պետք է լուծենք այդ իրավական վեճը։ Ակնհայտ է, որ օրինական ճանապարհով սա լուծում չունի։ Ես տեսնում եմ դուք ինչ եք։ Դուք փորձում եք ինչ ուզելի, իսկ դուք շատ կներեք։ Պաշտպանում եք այն դիրք որոշումը, որ պետք է անօրինական ճանապարհ։ Դուք դից մի ընդհատեք այս միջավայրը։ Չէ, ասեք օրինական ճանապարհով լուծում չունի։ Ես տեսնում եմ մի բան, որ օրինական ճանապարհով այս միջակից ել չկա, բոլոր այստեղ նստածները հասկանում են կա։ Եվ դուք փորձում եք ավելի նվազ օրենքի խախտումով այս միջակից դուրս գա, համոզված եմ ուտում մտածելու, որ այս ինչի մեջ ընկա, այս խի ես գործի ինձ ընկա, չեմ նախանձում ձեզ, ճարճապած անդեց ասել, բայց տվյալ դեպքում կա ևս մեկուց ընդունել, որ սա պատային վիճակ է, ասել, որ այստեղից իսկապես օրինական լուծում չկա այս վիճակից դուրս գալու, եւ լինել վճռական, իսկապես այն վճռականություն ցուցաբերել, որի մասին դուք ձեր ելույթներում արտահայտել եք։ Դուք կարող եք այս գործը չունել վարել, դուք կարող եք այն գլխից իդը մի տարբերակ է ուղարկել համանուն դատարան եւ ասել, «Էս ճաշը ինձ ցույց տվեք, թե այս այդ պատճաշի դուրս գալու ճանապարհը որն է»։ Սա է
Օրինական լուծում չկա։ Ով անօրինական լուծումներ անում, այս հնչողությունը լիցող գործում, առաջինը մեզ կորուստ է ունենում մասնագիտական տեսակետից։ Ես կարծում եմ լավ իրավապահի համար մասնագիտական համբարող կարգը։ Երկրորդը մի ուսապարկ, օրենքի խախտում է շարակում իր հետ, որի համար թիկ շուտ թե ուշ ինչ-որ պատասխան տալու ժամանակ է գալու, թե ուշ։ Թե կարգապանական բարոյութներով, թե մի քիչ ավելի լուրջ, սա է իր ջան, իմ որդորը հետևյալ չգնա օրենքի հաշվի այս բնջիրը փորձել լուծել, լավ ճանապարհ չի, պետք է իսկապես ռադիկալ լուծում, բայց հստակ օրենքի շրջանում, ուրիշ բոլոր տարբերակները վատ են, և երկրի համար, և անձի համար, կարծում եմ և դատապարտումների համար, բայց բոլոր դրճակ հասկանում են, և չեն նախանձում կրկնել, չեն նախանձում, նախանձում են պաստաբանները